Անշարժ գույքի շուկան այդ ոլորտում տեղի ունեցող զարգացումները հատկապես վերջին տարիներին առավել մեծ ուշադրության կենտրոնում են։ Ուշադրության կենտրոնում են հաշվի առնելով, թե այդ շուկայում բուրըն այսպես աճերը, այդ թվում նաև բնորոշվեց վերջին 1-1.5 տարին որպես շինարարական բում, անշարժ գույքի շուկայում տաքացումների, այդ թվում նաև որոշ գնահատականներով գերտաքացման, ուրեմն ժամանակաշրջան և նաև ուշադրության կենտրոնում են, քանի որ այն բավական մեծ նպաստող ուղություններից էր մեր տնտեսական ակտիվության ցուցանիշի համախառը ներքին արդյունքի, միևնույն ժամանակ նաև որոշակի ռիսկայնություններ պարունակող, այդ թվում ելնելով այդ գերտակացման գործընթացներից։ Բնականաբար այս համատեքստում իհարկե ներկայումս տեղի ունեցող զարգացումները ևս շարունակաբար մեր ուշադրության կենտրոնում են և այդ զարգացումները որոշակի միտումների և տենդենցների մասին են խոսում, որոնք կարծես թե հետս հետ է իրականություն են դարձնում կամ ի ցույց են դնում հանգամանք, որ իրականություն են դառնում բոլոր այն մտավախությունները, որոնք կային այդ վերջին ժամանակաշրջանում։ Այդ մասին և վկայում է վիճակագրությունը, և նաև այլ ցուցանիշներ կան, որոնք կարծես թե այլ, այդպես դեռևս պահպանվող աշխուժության մասին են վկայում։ Փորձենք ավելի մանրամասն ներկայացնել, թե ինչի մասին է խոսքը։ Նախ, մեր առաջին գրաֆիկով արտացոլված է շինարարության ծավալների դինամիկան վերջին ժամանակաշրջանում։ Գիտենք, որ շինարարության ծավալները մակրոտնտեսական այս ցուցանիշը ըստ էության արտացոլանքներ նույն անշարժ գույքի շուկայում բավական մեծ աշխուժության և աճերի, և այստեղ մենք տեսնում ենք, որ 2024 թվականի, ի դեպ նշենք, որ խոսքը տարեկան ցուցանիշներին չի վերաբերում, այլ միայն հունվար-փետրվար ամիսներին, և 2022 թվականի հունվար-փետրվարին շինարարության ծավալների աճը կազմել է 18%, 23 թվականի նույն ժամանակաշրջանում 13.2%, և արդեն 2024 թվականի հունվար-փետրվարին, ուրեմն աճը կազմել է շատ ավելի փոքր։ Եվ ըստ էության մենք տեսնում ենք, որ աճի դինամիկան հետս հետ է նվազում է։ Սա ինքնին ամենաառաջին և մակրոտնտեսական ցուցանիշների համատեքստում առաջնային ազդակն է առայն, որ անշարժ գույքի շուկայում աշխուժությունը հետս հետ է նվազում է։ Հետևաբար այստեղ կան մտահոգվելու և ավելի խորը ուսումնասիրելու անհրաժեշտություն։ Միևնույն ժամանակ ներկայացնենք Հայաստանի պետական կադաստրի ուրեմն կոմիտեի կողմից հաշվետվությունը 2024 թվականի փետրվարին անշարժ գույքի շուկայի հետ կապված, որն արտացոլված է մի քանի ցուցանիշների մասով մեր երկրորդ պատկերում, և այստեղ ընդհանուր առմամբ ներկայացված է 2024 թվականի փետրվարի դրությամբ անշարժ գույքի շուկայում ընդհանուր գործարքների ցուցանիշները, այս հատվածում ներկայացված է ուրեմն 24 թվականին, 23 թվականի փետրվարի դրությամբ ընդհանուր գործարքների աճը կազմել է 20.1%, միևնույն ժամանակ այս հատվածում ներկայացված են ընդհանուր գործարքները մասնավորապես ինչի մասին է խոսքը վերաբերում։ Այստեղ օտարում, վարձակալություն, գրավադրում, ժառանգություն, օրինականացում, առաջնային գրանցում և այլն։ Այսինքն, ընդհանուր գործարքների ներքո դիտարկվում են այս բոլոր գործարքների տեսակները, և տեսնում ենք, որ բոլորի պարագայում փետրվարին 2023 թվականի փետրվարի համեմատ մենք աճեր ենք արձանագրել։ Միևնույն ժամանակ օտարում գործարքի տեսակի ներքո իհարկե պետք է դիտարկել արգու վաճառքը, նվիրատվությունը, փոխանակումը, օտարման այլ տեսակները, այսինքն ինչ ենք ուզում արձանագրել, որ ընդհանուր գործարքների դինամիկան իհարկե դրական է, այստեղ աճը արձանագրվել, սակայն սա համակողմանի և ամբողջական ինֆորմացիա տեղեկատվություն չի հաղորդում անշարժ գույքի շուկայում տեղի ունեցող այն զարգացումների և այն մտավախությունների համատեքստում, որի մասին խոսել ենք։ Իդեպ, արգուվ, եթե իհարկե այստեղ կարող է առաջանալ օբյեկտիվ հարցադրում, որ այդ դեպքում կարելի է դիտարկել օրինակ միայն արգուվ վաճառքի գործարքները, այո, արգուվ վաճառքի գործարքների պարագայում կադաստրի կոմիտեի կողմից տվյալները ևս վկայում են, որ 24 թվականի փետրվարին մենք նախորդ տարվա փետրվարի համեմատ աճեր ենք արձանագրել, բայց այստեղ ուզում եմ ուշադրություն ուրեմն սևեռել մի հանգամանքի վրա, որ արգուվ վաճառքի պարագայում, հատկապես որ վերջին ժամանակաշրջանում դրա մեծ մասը տեղի են ուտել է ունենում ուրեմն հիպոթեկային վարկավորման միջոցով, հիպոթեկային վարկավորման գործընթացի միջոցով, դա փաստացի արձանագրումը դրա ենթադրում է, որ այդ գործարքների մեծ մասի սկիզբը մեկնարկը տրվել է առնվազն ամիսներ առաջ, բոլորին այդ գործընթացի հետ որևէ առնչություն ունեցող ցանկացած անձի
հայտնի է, որ վարկավորման բնակարան ձեռքբերելու որոշումից մինչև հաստացի արգու վաճառքի իրականացումը տևում է ամիսներ, հատկապես եթե դա հիփոթեկային վարկավորման միջոցով է տեղի ունենում։ Հետևաբար արդեն այս տարվա 24 թվականի փետրվարին արձանագրված, փաստագրված արգու վաճառքի գործարքների մեծ մասը չի բացառվում, որ դեռևս 2023 թվականի տարեվերջին, 2023 թվականի ընթացքում կայացված որոշման հաստացի արձանագրումն է։ Սա կարևոր է հաշվի առնել, հասկանալու համար, որ այսօրվա այս աճերը չեն կարող են մեծամասամբ չվերաբերել հենց այսօրվա, եթե պահանջարկի տեսանկյունից ենք նայում, այսօրվա պահանջարկի իրական արտացոլանքը կարող են չներկасնել։ Իհարկե, դա չի վերաբերում ամբողջ, ուրեմն, գործընթացներին, բոլոր արգու վաճառքի բոլոր դեպքերին եւ այլն, բայց առնվազն այստեղ մեծ ազդեցություն ունի։ Եվ ի վերջո, մեր պատկերի այս հատվածում, ուրեմն, ներկայացված է անշարժ գույքի ընդհանուր գործարքների մասնաբաժինը ըստ Երևան քաղաքի եւ մարզերի։ Սա հատուկ ենք ընտրել ցույց տալու համար, որ գործարքների մեծ մասը, այն է 29.4%-ը, իրականացվել է Երևան քաղաքում։ Խոսեցինք պահանջարկի մասին, անշարժ գույքի շուկայում, քանի որ իրականում դժվար է հաշվել, եթե բնակարանների առաջարկը, այսինքն այն բնակարանային ֆոնդը, որն առաջարկում է այսօր շուկան, որոշակիորեն հաշվելի է, ապա դրա պահանջարկը մարդկանց քանակով, ովքեր ուզում են ձեռք բերել, իրականում շատ ավելի բարդ հաշվարկելի խնդիր է, եւ այս պարագայում առաջարկի եւ պահանջարկի համամասնության լավագույն ցուցիչը դրսևորվում է գների տեսքով։ Անդրադառնանք մեր երրորդ գրաֆիկին, որ տեղ ներկայացված է, ուրեմն, Երևան քաղաքում, որտեղ ամենաշատը գրանցված գործարքներն են, 1 մետր քառակուսի մակերեսի հաշվարկով միջինացված աճի գների դինամիկան 2023 թվականի փետրվարի համեմատ։ Նշենք, որ նարնջագույն սյունյակը ցույց է տալիս 23 թվականի գների դինամիկան, սպիտակ սյունյակներն արդեն արտացոլում են 2024 թվականի փետրվարի գների դինամիկան։ Եվ տեսնու ըստ վարչական շրջանների, ուրեմն Երևան քաղաքի, եւ մենք տեսնում ենք, որ 2024 թվականին գների աճի ավելի բարձր տեմպեր գրանցվել են ավելի ծայրամասային թաղամասերում։ Սա, կարծում ենք, պատահական չէ եւ ըստ էության արտացոլում է այն տենդենսը, որը ուղիղ պայմանավորված է եկամտահարկի վերադարձելության ծրագրի չեղարկման աշխարհագրությունից։ Գիտենք, որ Երևան քաղաքում ծրագրի չեղարկումը մեկնարկել է կենտրոն եւ Արաբկիր, ուրեմն, թաղամասերից, եւ հետեւաբար գեներացված պահանջարկը այդ ծրագրի չեղարկմամբ ուղղորդվել է դեպի այլ շրջաններ, այլ վարչական շրջաններ, իսկ պահանջարկի ավելա ացումը դրսևորվում է նաև գների ավելացմամբ, հետևաբար սրանով պայմանավորված այդ աճի տեմպերը շատ ավելի բարձր են եղել հենց այդ վարչական շրջաններում, որտեղ դեռևս պահպանվել է եկամտահարկի վերադարձելիության ծրագիրը։ Ինչի մասին է խոսում այս վիճակագրությունը։ Սա հանգամանք է, որը եւս մեկ անգամ փաստում է, որ եկամտահարկի վերադարձելիության ծրագրի ամբողջական չեղարկումից հետո աճի տեմպերի դանդաղում, այնպես ինչպես նկատել է կենտրոն, օրինակ վարչական շրջանում, նկատվելու է նաեւ Երևանի մյուս վարչական շրջաններում։ Իսկ եկամտահարկի վերադարձելիության ծրագիրը այն հիմնական գործոններից էր, որը նպաստեց նույն անշարժ գույքի շուկայի աշխուժությանը եւ ըստ էության այդեղ բոլոր այդ ակտիվացմանը, վիճակագրությունը, գրության ավելացմանը եւ այլն, հանգամանք, որի մասին խոսվել է նաեւ նախկինում։ Սա վիճակագրությունն է, որն այսօր առանձնացրել էինք, բայց այս վիճակագրությունը, ինչպես տեսնում ենք, ինքը իրականում որոշակիորեն կարող է ամբողջական պատկերացում չտալ։ Փոխարեն անշարժ գույքի շուկայում տեղի ունեցող զարգացումների համատեքստում շուկայի իրական հատվածից եկող ազդակներն են առավել այսօր ցուցադրում հենց այդ անհանգստությունները։ Շուկայի եկող ազդակներից են առաջին հերթին նույն շուկայի մասնակից գործակալների, բրոկերների կողմից տրվող ազդակներն առայն, որ շուկայի դեպ նաև հանրային հնչեցված գնահատականներն առայն, որ շուկայում пассивություն է, այդ թվում պահանջարկի կրճատում է նկատվում, այդ թվում նաև նկատում է որոշակի գնանկում արդեն իսկ, եւ նաև կան կանխատեսումներ, օբյեկտիվ կանխատեսումներ, որ այդ գնանկման միտումները շարունակվելու են։ Շուկայի իրական հատվածից, ուրեմն, եկող ազդակներից է նույն կառուցապատ
կարուսապատողների վարկագիծը, որը բավական փոխվել է։ 1-2 կարուսապատողի հետ ուրեմն կապի հաստատումից շուկայի փոքր անգամ որոշակի սեգմենտի ուսումնասիրությունը վեր է հանում օրինակ այնպիսի իրավիճակներ, օրինակներ, երբ կարուսապատողի կողմից շենքի այսպես պաստառներում արձանագրված գները իրականում փոփոխության ենթակա են։ Այսինքն կարուսապատողը պատրաստ է պոտենցիալ գնորդին առաջարկել այլ գին, քան ներկայացված է իր գովազդով, իր մարքեթինգով, իր շենքի պաստառների վրա եւ այլն։ Սա ըստ էության ազդակ է առնում, որ կառուցապատողն այսօր արդեն իսկ ունի որոշակի անհանգստություն պոտենցիալ գնորդ ներքաշելու, պոտենցիալ գնորդ ունենալու հետ կապված։ Իհարկե դա չի վերաբերում միայն գներին, դրանց ուրեմն փոփոխության պատրաստակամությանը, դա վերաբերում է նաեւ բնակարանի ձեռքբերման այլ պայմաններին, որոնց կառուցապատողները պատրաստ են պայմանագրով, գնորդի հետ պայմանագրով գնալ որոշակի արտոնությունների տրամադրման, որոշակի ուրեմն պայմանների մեղմացման եւ այլն։ Իհարկե սա իրական հատվածից եկող հստակ մեսիջը։ Մեկ այլ շուկայի իրական հատվածից եկող մեսիջ առայն, որ այստեղ անհանգստություններ կան, ուրեմն օտարեր գրացիների կողմից արքու վաճարքի գործարքների մասնակցության ցուցանիշն է, որն ի դեպ նաև արտացոլված է վիճակագրությունում, եւ ըստ այդմ 2024 թվականի փետրվարին օտարեր գրացիների կողմից արքու վաճարքի քանակները նվազել են 33%-ով։ Ընդ որում, այստեղ բավական հետաքրքիր հանգամանք, որ եւ 2023 թվականի փետրվարի դրությամբ եւ 24 թվականի փետրվարի դրությամբ օտարեր գրացիների գերակշռող մասը 70 եւ ավել տոկոսը հենց Ռուսաստանի Դաշնության քաղաքացիներն են։ Չեն կարող չզուգահեռել մեկ այլ, ուրեմն վիճակագրություն, տեղեկատվություն, առայն որ Ռուսաստանի քաղաքացիների արտահոսքի որոշակի միտումներ են նկատվում, որը եւս փաստացի գործոն էր, որը նպաստեց անշարժ գույքի շուկայում ակտիվացմանը եւ աշխ ժացմանը։ Այս բոլոր ազդակները շուկայի իրական հատվածից եկող ազդակներն են, որոնք փաստացի արդեն իսկ ցույց են տալիս, որ կա արդեն մենք գործ ունենք այդ կանխատեսվող մտահոգությունների ռիսկերի հետս հետ է իրականացման հետ։ Ինչը իհարկե ռիսկ է անշարժ գույքի մասնակիցների համար, ռիսկ է բանկային համակարգի համար, քանի որ բանկային համակարգն է մեծապես ֆինանսավորել այս ողջ գործընթացը, եւ բնականաբար աստված մի արասցե բանկային համակարգի համար լրջագույն խնդիրների պարագայում ընդհանուր առմամբ ռիսկ է նաեւ մեր տնտեսության համար։ Այս ամբողջ վերլուծությունը, վիճակագրությունը, կանխատեսումները չի նշանակում, որ արկա բնակարանային ֆոնդը չի սպառվելու։ Բնականաբար գնորդներ կան, բայց ամբողջ խոսքը նրա մասին է, որ այն բումը, որ պահանջարկի բումը, որն առաջացավ վերջին 1.5 տարիների ընթացքում ներքին եւ արտաքին գործոնների ազդեցությամբ, գործոններ, որոնց ազդեցությունները հետս հետ է թուլանում են, մեղմանում են ավելի, այդ պահանջարկը խտացավ կարճ ժամանակահատվածի համար, այսօր մենք ունենք պահանջարկի կրկին այսպես երկար ժամանակահատվածի բաշխման էֆեկտ։ Հետևաբար այդ բնակարանները իհարկե կիրացվեն, բայց կիրացվեն ավելի բնականոն տեմպերով։ Կառուցապատողները կկարողանան լուծել իրենց ֆինանսական խնդիրները, այ այստեղ է գլխավոր ռիսկը եւ հարցադրումը։ Հետևաբար, ամփոփելով, սա ուղղություն է, սա ոլորտ է, որի նկատմամբ ուշադրությունը իհարկե պետք է լինի մաքսիմալ, ընդ որում ոչ միայն փորձագիտական վերլուծական ուշադրությունը, այլ նաև եւ առաջին հերթին հենց իրականացվող, այդ թվում նաև պետական քաղաքականությամբ իրականացվող ուշադրությունը նպաստելու, որպեսզի ոչ կառուցապատողները եւ առավել եւս ոչ բանկային համակարգը որևէ կոլապսային իրավիճակի մեջ չհայտնվեն, որովհետեւ ի վերջո դա կհանգեցնի ամբողջ տնտեսության համար բավական լուրջ շղթայական խնդիրներին։